Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օրը։ Այսօրվան մեր լրահոսը։ Հայկական լեռնաշխարը երբեք չէ գողացված Արևելյան Անադոլիա։ Ֆրանսական դիմাত্রությունը եւ արեմտյան հայաստանի զավակները։ Արցախի մանրադեգանուններ հադրուց։ Իսլամացած հայր, արմատներու որոնումներ։ Ասորի քաղդեացիներու ցեղասպանությունը ջանչնալու փորձ ֆրանսայի կողմից։ Երգրաշարժեն մեկ ամիս անց Անդիոկի մեջ իրավիճակը չի փոխված։ Նյու Յորքի Մետրոպոլիտտան կարանը գրգին մատնանշած է Աիվազովսկի հայկական Զաքումը։ Աճակցինք Արևմտյան Հայաստանի հերոստագայանին։ Սուլտան Աբդุลհամիդ II-ի ղարավարությունը մդացածին փոխարինած է Հայաստան անվանումը այնպիսի եզրերով, ինչպիսիք են Կուրդիստանը կամ Անադոլիան։ 1880 թվականն իվեր Հայաստան անվանում նարկիլված է օգտակorձել ճշտոնական պաստաթուղթերում։ Աշխարակրական անվանումներու ազգայնացման կորձընթացը շարունակեցին երիտ Թուրքերու քաղաքարական իրավահաջորդները Քեմալականները։ Այն араվել թափ հավաքեց հարաբեդականերու ժամանակաշրջանին։ 1923 թվականն անոնց կողմէ Արևմտեան Հայաստանի ողջ տարածքը պաշտոնապէս վերանվանուեցավ Արևելյան Անատոլիա։ Արավել քան ագնհայտ է, որ Օսմանյան բաթմակիրներն ու մադենակիրները ի դարբերություն ժամանակագից турքերու շատ լավ գիտեին Հայաստանի կտնվելու վայրը եւ չէին շփոթեր զայն Անադոլիո հետ։ Ինչպես եվրոպագան, այնպեսալ Օսմանյան, հայկական, ռուսական, բարսկական, արաբական եւ այլ, այլ սկսբ նախպիրներու մեջ Հայաստանը չէին շփոթեր Անադոլիո հետ։ Այս իտիվս այլ հարցերու գարդացոլե այն փաստը, որ նույնիսկ pedagogutan gorusten yetk hay jowgovurt tagavin mezamastutyun gkazmer ir hayrenikin mech, vor janchts'vaz e nayev Osmanian parnazavtichneru gomme Ոստի այս շատ զավալի է դesնել դարակրության մեջ գտնվող ворош հայ պատմապաններ եւ նույնիսկ դարակիր որոշ դիվանագետներ եւ վերլուզաբաններ նաեւ հայաստանի մեջ որոնք սկսած են արևմտյան հայաստան yezrը փոխարինել արևելյան անադոլիա yezrով այս մարտիկ ադրաստագամ օրենս ստանցեցին աբդุลհամիդի 1880 թվականի հրամանագիրը հրաբարاگելու կորձը Անհավանականի է, որ դարակրության մեջ ողորմ պատմապաներ նույնիսկ օգտակարձեն Անադոլիա iezrը ողջ հայկական լեռնաշխարը նկարակրելու համար։ Մեզի համար անընտունելի է այս մեգը, քանի որ արևմտյան Հայաստանի, արևելյան Անադոլիա iezr-ով փոխարինումը՝ biidի նշանագե գամավոր հրաժարում մեր հայրենիքեն, մեր պատմամշակութային ժառանգութենեն, շղթելով հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը, moralացության մեջ թաղելով անոր հետևանքները։ Ինչպես նաև գնշանագես՝ սադարել թրկական ժխտողական թիրקורոշման արևմտյան Հայաստանի եւ հայ ազգի իրավունքներուն նկատմամբ։ 1920 թվականին ցերկ բերված արևմտյան Հայաստանի իրավունքներու ժխտումը բեդագանություն ցերկբերելու թիմած հավադալը արևելյան Հայաստանի այդ թվին Արցախի քաղաքական խարտախություն է, դեֆակտո որը մի դի հանկեցնե միայն իրավական փագուղի դեյյուրե։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակա Արմենակ Աբրահամյանը 2023 թվականի մարտի 3-ին վերջին անգամ ուղեկցեցա Ալբերտ Ժուենպեկչյանին Անոր վերջին հավերժական բայคารին մեջ։ Մարտական կազմողություններով նախկին մասնագիտներով եւ Ֆրանսահայ դիմատրության մարտիկներով միության այժմու երրորդ նախակա Ժան Ղազարոսյանի ներգայությամբ հարկangkի դուրկ մատուցեցինք Անոր հիշադակին։ Գծավակցիմ Անոր ողջ ընտանիքին եւ ընկերներուն արևմտյան Հայաստանի զավակներուն Երկրորդ համաշխարհային պատերազմի դարիներուն Ֆրանսային ծառայելու անոր օրինագելի քորձունեությունը পিডի մնա մեր հիշողության մեջ։ Դարադաշրջանին մեջ ֆրանսացի մարդիկներ ու դիմացության մարդիկներ ու միության երկրորդ նախակահը Լուսահոգի Բողոս Հաջի Արոնյանեն իեկ հավաքեց եւ բادرաստեց մերทรոշագագիրները՝ թույլ տալով մասնակցիլ դարադաշրջանի բոլոր հայրենասիրական միջոցառումներուն։ Շնորհակալություն Ալբերտ Արเมտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան։ Մեծ Թաղերքյուղ։ Մայրուղին 3 կիլոմետր հյուսիս կգտնվի Մեծ Թաղերքյուղը Հադրուտ շրջանի Արևդուրի Արվեստի եւ Արհեստի գետրոնը Դագավին հին ժամանակներեն։ Մեծ Թաղերուն մեջ կգտնվի 1975 թվականին հիմնադրված Մարշալ Արմենակ Խամբերյանցի դուն թանկարանը։ Հեդակային 1984 թվականին Թանկարանի Փագին մեջ ըստեղծվել է ՄԻԿ-17 օթանավ՝ ի հիշադակ մեծ օթաչուին։ Թանկարանը երկհարգանի շինություն է, որոնց առաջին հարգը դեղագայված են Կրասենյակն ու ազգակրության վարչությունը, որոնք կցուցածրեն ազգային դնային դնդեսությունը եւ գիրարական արհեսները, խեցե կորձություն, պարասանակարեր, կարեգործական մեխենաներ եւ այլն։ Արևմտյան Հայաստան ապրող բեռնի իստամացած հայերուն եւ անոնց սերունդներուն մեջ արդեն երկար ժամանակ է իվեր գընթանան դարբեր կորձընթացներ, որոնք ուղագիորեն եւ անուղագիորեն գվգայեն դասնամյակներ անց ազգային ինքնակիդակցության եւ հիշողության worosh շերտերու բահբանման մասին։ Մասնավորապես ինքնության ճգնաժամի քննարկումներով ցավալման զուգընթաց իհայտ կուքան եւ արդեն մամուլի մեջ կդարածվին իսլամացած հայերու բաթմություններ, գդբակրվին հայդարարություններ, որոնցով մարտիկ կփնտրեն իրենց արմատները գործսնցուցած աշկականները։ Բոլսո մեջ հրադարակվող Օգոստերտը լի է այդպիսի հայդարարություններով եւ ինչպես նկատա ձեր հրանտդինգ, այսօր Արեմդյան Հայաստանի մեջ Շադերգ թեկերին իրենց ինքնության լաբիրինթոսին մեջ Հետաքրքրական է եւ միևնույն ժամանակ բնական, որ փնդրելու կորձընթացն ավելի շատ դարածված է իսլամացած հայերու եւ անոնց սերունդներու շրջանին մեջ։ Այս բոլորը եւս հայերու թեմ իրականացված ցեղասպանության ուղագի հետևանքներն են, քանի որ ցեղասպանությունն է, որ բաժնած եւ դարբեր ժագադակիրներու արժանացուցած է այս մարդոց նախնիները։ Պարզի անգե այսօր իհայտ կուքան նաև հայկական որոշ ցակում ունեցող խառնածիններ, որոնց մեջ եւս կնկատվին ինքնության ճգնաժամին փնորոշ երևույթներ։ Արեմտյան Հայաստանի մեջ ինքնության հարցը օր որ օրի զավալելու նշան դարելի է համարել ԳՓնդրեմ ազգական ըստ ծրակիրը, որը ստեղծված է 2006 թվականին Բոլսոմեջ։ Ձրակիրը մտահղացած է եւ գազམ་ագերբած դերի հայկական համայնքի երիտասարդական հադիկ եւ նոր Զարթոնք խումբերա։ Ֆրանսայի խորհրդարանը քննած է ընդունած է՝ ուր գնշви, որ 1915-18 թվականներուն Օսմանյան գայսրության դիրաբեդության վերջին շրջաններուն ասորիներու եւ քաղդեացներու դակտմապ իրականացված է ցեղասպանություն։ Նախաձեռնությունը առաջին անգամ առաջադրված է խորհրդարանի վերին բալադին սենատին մեջ։ Այնտեղ մեծամասնություն Գազմոխ Աչագոմյան Հանրապետական Կուսակցության 76 սենատորներու կողմէ ներկայացած 1915-18 թվականներու Ասորիներու եւ Քաղդեյացներու թեմ իրակորձված ցեղասպանութիւնը վերնակիրով Փանածեւի նախագիծը Հավանութիան ארժանացածը 2 թեմ 300 կոմցայինով Օրինակիցին մեջ կարավարության գոչ կուղվի 1915-18 թվականներուն Օսմանյան իշխանություններու գողմե ավելի քան 250 հազար ասորիներու եւ քաղդեյացիներու թեմ գադարված զանկվազային ըսպանությունները մշակութային ժառանգության ոչնչացումը դեղահանությունը ջանչնալ որբես ցեղասպանություն Փատซահայդորենտա դաբարդել այս ցեղասպանությունը եւ ամեն տարի ապրիլի 24-ը հրճագել որբես հայերու, ասորիներու եւ քաղդեյացներու թեմ իրականացված ցեղասպանության օր։ Մարսելեն սենատոր հանրապետական գուսակցության անդամ Վալերի Բուայե, որ այս փանացեվի նախաձեռնողն է, քվեարկութենեն առաջ քաղխավոր համախմբման իր ելույթին մեջ բնդաձ է, որ 1915-18 թվականներին Օսմանյան գայսրության դարածքին աբրող 2 կես միլիոն քրիստոնյաներ քոյութենական մշակութային եւ գրոնական ցեղասպանության զոհ դարձած են։ Ինչպես կդեղեկացնեն թրքալեզու вороշ լրատվամիջոցներ, բռնազավտված Արեմտյան Հայաստանի Անդիոք քաղաքին մեջ երկրաշարժեն մոտ 1 ամիս անց իրավիճակը կշարունակե մնալ անորոշ եւ անկայուն։ Երկրաշարժեն ըսկալի օրեն դուժած քաղաքի բնակիչները բédության գողմե օկնության անհրաժեշտություն ունին։ Հարազատներն ու դուները գործընծուցած մարտիկ հուսահատ այսու այն գոմ ղշտաբեն իրենց հասանելի օկնությունը հայտայթելու համար, որմեն սակայն այդ պեսալ չեն գտնար օկտվել։ Մասնավորապես վրաններու բացակայությունը խիստ փացասական գանտրաթարնա, հատկապես այն ընտանիքերուն վրա, ուր արգային հիվանդ անդամներ եւ երեխաներ։ Շարք մը բնագիճներ ալ գողոկեն սնունդի բագասեն, կամ անոր անհասանելիութենեն։ Ինչպես կնշե բնագիճներեն մեկը, այստեղ ոչ ճուր, ոչ վրան, ոչ պետություն գա, բոլորը մեզ լքած են, մնացած են քախտի կմահաջույքին։ Մեկ այլ բնագիճի խոսկով Երգրաշաշի առաջին օրենք ոչինչ փոխվաձե։ Փնագիչները ըմբոստացած են թրկական ղարավարության դեմ եւ հարաճիգա ընդրդումներուն մաստակցելու մասին խոսք անգամ չկա։ Աշխարը չմործավ մեզ, բայց ամոթ մեր երկրի ղեկավարության, որ այսքան արագ մեզ մործավ եւ անցած է քաղաքականության Արևմտյան Հայաստանը գոչ գույգի միջազգային հանրության կամ օգնել արևմտյան Հայաստանի բռնազավթված զարածներուն մեջ երկրաշարժին հետևանքով անելանելի ծրություն մատնված փնագիչներուն կամ սանցել թրքական իշխանություններն ու միջազգային ուժերը ներգրավmap արևմտյան հայաստանի ղեկավարության հնարավորություն դալ ըստ արժանվույն օգնություն ցուցաբերել Այժմ Արեմտյան Հայաստանը չի կարող ցերնարկել կործողություններ, թրքական իշխանություներու գողմե Արեմտյան Հայաստանի դարածքը բռնազավտված լալուն պատճարով, այժմ Այն ժամանակ ռուսական գայրության գազմին մեջ գտնվող գրիմեն, որբես քաղաքի հայ համայնքի անդամ, Աիվազովսկի հարուստ մշակույտային եւ լեզվական ցակում ուներ։ Ան շատ աշխատած է եւ անոր ստեցակորձությունները ցուցադրված են բռնազավթված արևմտյան Հայաստանի, Վրաստանի, Իտալիո, Ռուսիա եւ Ուկրաինաի մեջ։ Նշված է Ժովանոգարիչի ստեցակորձություններըն մեգուն մագակրության մեջ։ Իշացնենք, որ Այվազովսկի նախնիները գալիսիո հայերեն էին, որոնք 17-րդ դարուն գալիսիա կախտած էին Արևմտյան Հայաստանից։ Նգարիչի ծննդաբայրին Թեոդոսիոս Հայկագան եկեղեցվող ծննթյան եւ Մգրդության Մադյանին մեջ Այվազովսկի ծնունդը կրանցված է Քևորք Այվազյանի որդի Հովհաննես։ Արևմտյան Հայաստանի হেরուստագայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հերուստատի դողին, գշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերուստագայանը ինքնակովաստով չի սփաղի։ Անոր միջոցով գերարτσակվին ղլխավորապես արևմտյան Հայաստանի բاطմության, ներգային եւ ապակային վերապերող քաղաքական եւ այլ բնույթի ինչպես նաեւ դարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք տապանցիկ եւ հասանելի ղերբով գներգայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի ղարավարության ազգային ժողովի եւ մյուս կարույցներու կորձունեությունը։ Սիրելի հայրենագիցներ, ցեր աչակցությամբ մեր հերոստակայանի հնարավորությունները ալ ավելի բիդի ընթլայնին եւ ամրապնթւին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այժմ միասին ունգընտրենք հայ ժողովրդական մշոք եղեն երկը։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիա։